Բողջեր բարեկամներ։ Այսօր մենք շարունակում ենք մեր հայերեն-գերմաներեն ոդքասթերի շարքը։ Կարծեմ այսօր 4-րդ սերիան է, ոդքասթերից 4-րդն է։ Եվ մենք սովորում ենք A1 մակարդակը։ Մի քանի բարզագույն նախադասություններ՝ Bayer, ասում ենք, բայը հոլովու, հոլովում ենք, բայով տալիս ենք նախադասություն և բայը հոլովում ենք։ Դե ի՞նչ, այսօրվա մեր առաջին բայն է aufhören։ Aufhören վերջ տալ aufhören aufhörenը բայ նախածանցով բայ է Ինչը նշանակում է որ auf նախածանցը անջատվում է եւ գնում է նախադասության վերջ Հոլովելիս նույնպես անջատվում է հիմա ասեմ ինչպես Ալովում, է սա հոլովում aufhögenը ինֆինիտիվն է ինֆինիտիվ նշանակում է բայի անորոշ ձևը Օրինակ հայերենում վերջտալ ոչ դեմք կա, ոչ թիվ կա, ոչ ժամանակ կա, եւ հայերենում այդպեսի բայը կոչվում է անորոշ դերբայ։ Իսկ գերմաներենում կոչվում է ինֆինիտիվ։ Սրանից հետո եթե օգտագործում այդ տերմինը ինֆինիտիվ, ուրեմն իմանացեք, որ բայի չհոլոված ձևի հետ է։ Այդ չհոլոված ձևն է գտնում բառարանում, երբ որ անծանոթ բայը առաջին անգամ տեսնում եք, Եվ բառանանուն քննում եք բառանո միշտ ես տեսնում եք բայի չհոլոված ձևը Հիմա auf-ը ինֆինիտիվն է եւ բայը հոլովվում է հետեւյալ կերպ Իշ հողը auf ես դաթարեցնում եմ դու հող staw դու դաթարեցնում ես կամ դու ավարտում ես ըղզի es հողt auf նա դաթարեցնում է նա ավարտում է վի հողն auf մենք դաթարեցնում ենք մենք վերջ ենք տալիս մենք ավարտում ենք Ihr hört auf, dug datharetsnumek, duk verch ek talis, duk avartumek, zizi hyog en auf. Nranq avartumen, nranq verch en talis kam nranq datharetsnumen. Hima miatel asem arants german arants germanaynits hairen tarkmanelum. Ich höre auf, du hörst auf, er sießt auf, wir hören auf, ihr hört auf, sie sie hören auf. Lav. Հիմա սկսենք նախադասությունների մեջ օգտագործել այս բայը, որըսի ամբրաբնդվի։ Բայցպիել, setopte. Օրինակ նախադասություններ։ Ich höre auf zu rauchen. Ich höre auf zu rauchen. Ich höre auf zu rauchen. Ես դադարում եմ ծխելուց։ Ես ծխելը թողնում եմ։ Ich höre auf zu trinken. Ich höre auf zu trinken. Ich höre auf zu trinken. Jes datharetsnumem Chmele. Du hörst auf zu sprechen. Du hörst auf zu sprechen. Du hörst auf zu sprechen. Du, zu sprechen. du, zu sprechen. du jetzt nur Er hört auf zu hören. Er hört auf zu hören. Er hört auf zu hören. Դա դադարեցնել լսելը։ Ես դիտмам բն վերցրել հյոգը լսել բայը, որpիսի դուք տարբերությունը տեսնեք։ Աուֆյոգը ուրիշ բառ է, իսկ հյոգը ուրիշ բառ է։ Աուֆյոգը նշանակում է ավարտել վերջտակ, իսկ հյոգը նշանակում է լսել։ Հաջորդ նախադասությունը. հյոգ ауֆտամիտ։ Վերջտուր։ Հա հրամայական նախադասությունը։ Jó auf damit. Վերջտուր։ Սովորեցինք auf-ի օգնությամբ առնցնենք առաջ։ Հիմա մի քանի հատ մասնագիտություններ սովորենք եւ ասենք, ով ինչ մասնագիտությամբ է աշխատում։ Մասնագիտությունը նշելու համար պետք է ասենք als որպես բառը։ Նա աշխատում է որպես Ոսսチュհինա աշխատում է որպես ավտոբուսի վարորդ եւ այլն։ Հիմա գերմաներեն նախադասությունները։ Էխ աշբայթետ ալս բուսֆարը։ Էխ աշբայթետ ալս բուսֆարը։ Էղ աշբայթետ ալս բուսֆարը։ Նա աշխատում է որպես ավտոբուսի վարորդ։ Էխ աշբայթետ ալս մալը։ Նա աշխատում է որպես նկարիչ։ կամ ներկարար։ Du arbeitest als Maler. Na du աշխատում ես որպես նկարիչ կամ ներկարար։ Sie arbeitet als Krankenschwester. Kranken Sie arbeitet als Krankenschwester. Krankenschwester բժշկուհի, բժկուհի։ Նա աշխատում է որպես բժշկուհի, բժկուհի։ Sie arbeitet als Krankenschwester. Na arbeitet nur als Bushkuh. Meine Tochter arbeitet als Verkäuferin. Meine Tochter arbeitet als Verkäuferin. Meine Tochter arbeitet als Verkäuferin. Im Archiv arbeitet nur als Wacharrowuhi. Verkaufherin Wacharrowuhi. Mein Bruder arbeitet als Verkäufer. Mein Bruder arbeitet als Verkäufer. Mein Bruder arbeitet als Verkäufer. Իմ եղբայրը աշխատում է որպես վաճառող։ Այսօրվա հաջորդ բառը, հաջորդ բայը, որ նախատեսել եմ ձեզ համար նույնպես շատ կարևոր բայը եւ այն մտնում է A1 մակարդակի բայերի ցուցակի մեջ։ Մշտեն։ Մշտեն։ Ցանկանալ, ուզենալ։ Ինֆինիտիվը վերջում է n։ Բայց սկսնակները շատ հաճախ շփոթում են՝ լրիվ ինչ նախադասյուն ասում վերջում են վերջում n-ն ասում, դա սխալ է։ Բայը հոլովեք ճիշտ։ Մշտեն ցանկանալ ուզենալ։ n-ը կա վերջում, բայց այս դեպքում անորոշ է։ Իսկ երբ որ հոլովում ենք, լսեք ուշադիր։ Իշ մշտե։ Ես ուզում եմ։ Դու մշտես։ Դու ուզում ես։ Էղզի է մշտե։ Նա ուզում է։ Wie möchten? Մենք ուզում ենք։ Ihr möchtet? Դուք ուզում եք? Siezi möchten. Նրանք ուզում են։ Եվ ինչպես միշտ ամրապնդենք սովորած բայը նախադասությունների մեջ։ Ich möchte lesen. Ich möchte lesen. Ես ուզում եմ կարդալ։ Meine Tochter möchte einen Apfel. Meine Tochter möchte einen Apfel. Meine Tochter möchte einen Apfel. Իմ աղջիկը ուզում է մի խնձոր։ Mein Sohn möchte spielen. Mein Sohn möchte spielen. Իմ տունը ուզում է խաղալ։ Հիմա հարցական բառը, հարցական նախադասություն ենք կազմելու, հարցականի ժամանակ բայը, ինչպես գիտեք, գալիս է առաջին እንտեղ Möchtest du eine Tasse Kaffee? Möchtest du eine Tasse Kaffee? Möchtest du eine Tasse Kaffee? Ուզում ես մի բաժակ սուրճ? Möchtest du Kaffee oder Tee? Möchtest du Kaffee oder Tee? Tu suchst es uzum? Tee. tee. Od nishanakum e te? Կամ կամ։ Օդը կամ հայերեն կամ գերմաներեն օդը։ Մեշտեստու եսեն։ Մեշտեստու եսեն։ Դու ուզում ես ուտել։ Պատասխանը. Յա, իշ մեշտե կեն եսեն։ Յա, իշ մեշտե կեն եսեն։ Այո, ես հաճույքով կուտեմ։ Մեշտեստու գաուս կեն։ Մեշտեստու գաուս կեն։ Du uzuməs durs gnal? Yev patasxanə. Ya, yeah, ich möchte gern gausken. Ya, yeah, ich möchte gern gausken. Möchtest du lesen? Uzuməs kartal. Möchtest du lesen? Ya, yeah, ich möchte gern lesen. Ayo, yes hajikov ka kartam. Մենք հայերենով այդպես չենք խոսում։ Մենք հայերենով ամեն բառի մեջ չենք ասում հաճույքով, այո, հաճույքով կանեմ եւ այլ։ Բայց գերմանացիները շատ են օգտագործում այս բառը gern։ Gern նշանակում է այո, մեծ ցիրով, հաճույքով։ Ja, ich möchte gern lesen։ Կամ կարճ կարան մենակ պատասխանեն ja, gern։ Այո, հաճույքով։ Merdest du sitzen? Ja, gern։ Դու ուզում ես նստել։ Այո, հաճույքով։ Նորից կրկնեմ։ Mächtest du sitzen? Ja, gern. Komm, setzen Sie sich. Setzen Sie sich. Ja, gern. Setzen Sie sich նշանակում է նստեցեք։ Setzen Sie sich. Ja, gern. Եկեք մի քանի հատել հարցական նախադասություններ սովորենք, որովհետև որ հայտնվում ենք օտար միջավայրում Առաջինը, որ ուզում ենք անել հետաքրքրասիրությունից ամեն ինչի մասին հարցնելն է։ Իսկ որபிսի կարողանանք հարց տալ, պետք է իմանանք հարցական նախադասության կառուցվածքը։ Հարցական նախադասությունը կազմում ենք հետևյալ կերպ։ Եթե հարցական բառ չկա, օրինակ՝ ինչու, երբ, ինչքան, որքան, որտեղ, սրանք բոլորը հարցական բառեր են։ Գերմաներենում wo, wie, woher, wann, wohin wenn warum srank boloro germanerini hartsakan bayernen was evailen hima yete hartsakan barr ka amen arachina dervume hartsakan barr a iske yete hartsakan barr chka et depkum arachina dnumen bayi holova zeva estir demki ter inch yerkar barak ch khosen sksen orinaknerits Was kostet diese Buch? Was kostet diese Buch? Ինչ արժե այս գիրքը։ Ինչ արժի այս գիրքը։ Was? Ինչ kostet? Արժե։ Diese, ais Buch գիրք։ Was kostet diese Buch? Ինչ արժե այս գիրքը։ Wie? Ինչպես։ Wie heißt dein Name? Wie heißt dein Legg? Ինչը քո ուսուցիչ անունն է? Wie heißt deine Tochter? Wie heißt deine Tochter? Ինչը քո աղջիկա անունն է? Wie heißt deine Tochter? Wie heißt dein e Arzt? Wie heißt dein Arzt? Ինչը քո բժիշկի անունն է? Wo ist dein Buch? Wo ist dein Buch? Wo? Որտեղ? Er? Wo ist dein Buch? Dein նշանակում է քո։ Որտեղ է քո գիրքը? Wo ist dein Buch? Wo ist mein Buch? Որտեղ է իմ գիրքը? Mein նշանակում է իմ։ Wo ist mein Buch? Որտեղ է իմ գիրքը? Իմամ մի հատ հարցական նախադասություն առանց հարցական բառի։ Օրինակ՝ Hast du Geld? Du ผող ունես? Hast du Geld? Du ผող ունես? Hast du Buch? Tu գիրք ունես? Hast du Schlüssel? Tu բանալի ունես? Եվ այս կերպ կարող եք հարցնել ցանկացած առարկայի մասին։ Եթե arr ist, օրինակ amek քննության ժամանակ այդ քարտիչկաները որ գալիս են, եթե տեսնում եք arr ka, կարող ես կարող ես հարցնել hast du, hast du computer, hast du Buch, hast du Schlüssel, կամ wo ist mein Buch, wo ist dein Buch, wo ist mein Schlüssel, wo ist dein Schlüssel, wo ist mein Computer, wo ist dein Computer? Եթե անձնավորությունը կարող եք նաև հարցնել անձնավորության տարիքը, օրինակ, Վիլ Ալտիստայն Լեգա։ Վիլ Ալտիստայն Լեգա կամ Վիլ Ալտիստայն Թոխտա, քանի տարեկան է քո աղջիկը, քանի տարեկան է քո ուսուցիչը։ Եթե ուզում եք հարց կազմել, ինչ որ մի վայրով, օրինակ, հարցնել այդ վայրի տեղը, այդ դեպքում ո՞վ Oknotsyan e gallis wo barr, vorteg. Orinak, wo ist das Geschäft. Wo ist das Geschäft? Vorteg e khanutu. Wo ist die Supermarkt? Vorteg e supermarkete. Wo ist die Bäckerei? Vorteg e hatsi phurrə. Wo ist die Bäckerei? Wo ist die Tankstelle? Vorteg e gazaletsakayman kayane. Բենզինի ilə ցակայман կայանը։ ヴォ исти танкштеле։ ヴォ исти танкштеле։ Танкштеле գազալցակայան։ Անձնավորության մասին նույնպես կարող է հարցնել, որտեղ է նա։ Էլի ヴォ-ի օкնությամբ։ ヴォ исти տայն լեղը։ Որտեղ է քո ուսուցիչը կամ ヴォ исти տայն թողտա։ Որտեղ է քո աղջիկը։ ヴォ исти Mine toхта, որտեղ է իմ աղջիկը։ Կամ vo ist mine bukh, որտեղ է իմ գիրքը։ Vo ist mine jakë, որտեղ է իմ վերարկուն։ Vo ist mine jakë, ո՞տեղ է իմ վերարկուն։ Հիմա ի՞նչ կարելի է անել, եթե ինչ-որ մեկին ուզում եք հարցնել, արդյոք այդ իրը պատկանում է իրեն, արդյոք այդ իրը իրենն է։ Օրինակ Ist das dein Geld? Սա քո փողն է։ Ist das dein Geld? Սա քո փողն է։ Ist das dein Buch? Սա քո գիրքն է։ Ist das dein Computer? Սա քո համակարգիչն է։ Ist das deine Jacke? Սա քո ճակետն է կամ սա քո վերարկուն է։ Ist das dein Kind? Սա քո երեխան է։ Եկեք եւս մեկ բայ սովորենք, որը քրի կարողանանք ավելի շատ հարցեր տալ։ Եվ այդ բայնը՝ mögen։ Mögen դուր գալ, եւ բայի ինֆինիտիվ ձևն է՝ չհոլոված ձևը։ Mögen դուր գալ։ Գրվում է umlaut-ով։ Իմիջաբերս բոլոր տեքստերը կարող եք գտնել վիդեոյի նկարագրում, infobox-ում կթողնեմ բոլոր տեքստերը այսինքն թիմա այսպես կարդում են, իսկ տեքստերը գերմաներենք թողնեմ ինֆոբոքսում։ Mögen dur gal եւ holovum է այսպես. Ich mag. Տեսնու՞մ եք, լրիվ փոխվեց բառը. Ich mag. Բայց ինֆինիտիվը mögen-ն է, որովհետեւ ինքը անկանոն բայա։ Ich mag, du magst, er sie es mag, wir mögen. I mögt Si Si mögen Ich mag ints dur e gallis Du magst kes dur e gallis Äxgzi er, es mag Nran dur e gallis Vi mögen Mes dur e gallis I mögt Dz es dur e gallis Zizi mögen Nranst dur e gallis Հիմա այս mag morgen bar-ը բայը մեզ կօգնի ավելի շատ հարցեր տալու։ Օրինակ՝ երեւույթների մասին կարող ենք հարցնել ա, արդյոք ես դուր ե գալիս։ Նո, օրինակ՝ երաժշտություն, music. Max do diese musik? Max do diese musik? Քեզ դուր է գալիս այս երաժշտությունը։ Max do dieses spuch? Max do dieses spuch? Քեզ դուր է գալիս այս գիրքը։ Max du dein Lehrer? Max du dein Lehrer? Сирумес ду քո ուսուցչին։ Ես պատասխանը կարող է լինի այսպես՝ յա, իշմակ։ Այո, ինձ դուր է գալիս։ Կամ յա, նաթյուլիշ, այո, իհարկե։ Այսպես քatsch կարող եք պատասխանել հարցերին։ Յա, նաթյուլիշ, իշմակ, ըմ Այո, իհարկե, ինձ դուր է գալիս։ Կամ նայն, ü überhaupt nicht։ Ոչ, բոլորովին ոչ։ Ü überhaupt նշանակում է բոլորովին։ Նայեք, նորից եմ կրկնում։ Ü überhaupt. Ü überhaupt. Ü überhaupt nicht։ Բոլորովին ոչ։ Դե այինչ այսօր այսքան, եթե հավանեցիք, դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին, բաժանորդագրվեք նաեւ իմ մյուս գերմանական ալիքին։ Եվ մինչ հաջորդ ոդքասթ, մինչ հաջորդ վիդեո Bis dann. Tschüss!